Ասացեք. «Մեղա Աստծո»։ Աստուած թուլութիւն շնորհեսցէ։ Մեղա ամենասուրբ Երրորդութեանը, Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Մեղութեան եմ Աստուծոյ, խոստովանիմ առաջի Աստուծոյ եւ Սրբոյ Հօ Աստուածածնին եւ առաջի քո Հայր Սուրբ, զամենայն մեղս զոր գործեալ եմ, քանզի մեղա խորհրդով, բանիւ եւ գործով, կամայ եւ ակամայ, գիտութեամբ եւ անգիտութեամբ մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա հոգւովս եւ զօրութեամբ սորա, մտօքս եւ շարժմամբ սորա, մարմնովս եւ զգայութեամբ սորա, մեղա զօրութեամբ հոգւոյս, խորամանկութեամբ, անզգամութեամբ, յանդգնութեամբ եւ երկչոտութեամբ, շռայլութեամբ եւ ժլատութեամբ, զեխութեամբ եւ անիրաւութեամբ, չարահաւանութեամբ, յուսահատութեամբ եւ թերամտութեամբ մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա չար խորհրդով մտածս, նենգութեամբ, ատելութեամբ, խեթիւ, մախանօք, յաճախանօք, թուլութեամբ, պոռնկական խորհրդով, արուական, իգական, անասնական, գրաստական, գազանական, ի գիշերի եւ ի տուընջեան, երազական գիժութեամբ եւ անրջական գարշ ախտեղութեամբ մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա ցանկութեամբ մարմնուս, հեշտութեամբ, պղերգութեամբ, յորանջմամբ քնոյ, շարժութեամբ մարմնուս եւ զազրագործութեամբ ի պէսպէս ախտս, հեշտալրութեամբ լսելեացս, արատութեամբ աչացս, ցանկութեամբ սրտիս, իգութեամբ ռնգացս, պակշոտութեամբ բերանուս, անժուժկալութեամբ, շվայտութեամբ եւ արբեցութեամբ մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա չարաբանութեամբ լեզուիս, ստախօսութեամբ, սուտ երդմամբ, երդմնազանցութեամբ, հակառակութեամբ, վիճաբանութեամբ, բանսարկութեամբ, շոգմոգութեամբ, քսու, դատարկաբանութեամբ եւ ծաղու, զրահախօսութեամբ, հերձախօսութեամբ եւ անիծաբանութեամբ, տրտնջելով, դժգոհելով, բամբասելով եւ հայհոյելով մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա գողութեամբ ձեռացս, ագահելով, զրկելով, հարկանելով, սպանանելով եւ ընդ քարշս ածելով մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Մեղա ամենայն յօդուածովք շինուածուց եւ ամենայն անդամօք մարմնուս, հնդեակ զգայարանօքս եւ վեցեքի շարժմամբս, վերամբարձ ոտնահարութեամբ եւ վայրաքարշ մեղկութեամբ, յաջ եւ յաիակ խոտորելով, զառաջնոցն մեղանչելով եւ վերջնոցն չար նշաւակ գոլով մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Այլեւ մեղա եօթնիցս յանցանօք մահացու մեղօք, հպարտութեամբ եւ մասամբք նորին, նախանձու եւ մասամբք նորին, բարկութեամբ եւ մասամբք նորին, ծուլութեամբ եւ մասամբք նորին, ագահութեամբ եւ մասամբք նորին, որկրամոլութեամբ եւ մասամբք նորին, բղջախոհութեամբ եւ մասամբք նորին մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Այլեւ մեղա ամենայն պատուիրանացն Աստուծոյ, յանձն առելեացն եւ հրաժարելեացն, զի ոչ զյանձնառականսն կատարեցի եւ ոչ ի հրաժարելեացն հեռացայ։ Զօրէնս առի եւ յօրինացն հեղգացայ, ի կարգս քրիստոնէութեան հրաւիրեցայ եւ գործովս անարժան գտայ։ Գիտելովս չարն կամաւ խորացայ եւ ի բարեաց գործոց ես ինձէն հեռացայ։ Վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ, զորն ասեմ կամ զորն խոստովանիմ, զի անթիւ են յանցանք իմ, անասելի են անօրէնութիւնք իմ, աններելի են ցաւք իմ եւ անբժշկելի են վէրք իմ, մեղա Աստուծոյ։ Աստուած թողութիւն շնորհեսցէ։ Հայր սուրբ, զքեզ ունինք միջնորդ հաշտութեան եւ բարեխօս առ Միածին Որդին Աստուծոյ, զի իշխանութեամբդ որ տուեալ է քեզ, արձակեսցէ զմեզ ի կապից մեղաց մերոց, աղաչեմք զքեզ։ Տէր ողորմեա, Տէր ողորմեա, Տէր ողորմեա։ Ողորմեսցի ձեզ մարդազերկ Աստուած, եւ թողութիւն շնորհեսցէ ամենայն յանցանաց ձերոց, խոստովանացելոցն եւ մոռացելոցն։ Եւ ես կարգալ ըստ քահանայական իշխանութեան, եւ հրամանաւն աստուածային Տէր, զոր արձակեցէք երկրի, եղիցի արձակեալ երկրիս։ Նովին բանիւ արձակեմ զձեզ յամենայն մասնակութենէ մեղաց ձերոց, ի խորհրդոց, ի բանից եւ ի գործոց, յանուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Եւ դարձեալ տամ զձեզ ի խորհուրդը սուրբ եկեղեցւոյ, զի զոր ինչ գործիցէք բարիս, եղիցի ձեզ ի բարեգործութիւն եւ ի փառս հանդերձեալ կենացն։ Ամէն։ Տէր։